Շնորհակալ եմ, խնդրեմ ձեզ խոսք փոխանցենք, Տիկին Հայրապետյան, որոշումը կա, վերահսկող մարմինը ստեղծան ձեր տեսչական մարմինն է, ինչ անելիք ունեք դուք։ Առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնին օրենքով վերապահված է վերահսկողություն իրականացնել ստուգայցերի տեսքով 2020-21 թվականին իրականացվել են ստուգայցեր։ Ուրեմն ստուգայցերը շարունակելու են իրականացվել նաեւ հունվարի 22-ից հետո նոր սահմանափակումների արդեն կիրարկման շրջանում։ Տեսչական մարմինը նույն խստացված ռեժիմով պետք է իրականացնի ստուգայցերը եւ պետք է ստուգայցի շրջանակները ընդգրկեն նաեւ այդ պահանջների կատարումը լինելը պարզելուն ուղված այդ միջոցառումների շրջանակում։ Ուրեմն, ինչպես նշեցիք, հիմնական տնտեսվարող սուբյեկտները պետք է լինեն հանրային սննդի օբյեկտները, գրադարաններ, մշակույթի օջախներ, թանգարաններ, մարզասրահներ, այսինքն բոլոր այն ոլորտները, որոնք սահմանված են առողջապահության նախարարի հրամանով։ Այդ բոլոր օբյեկտները, որ դուք նշեցիք, իրենք այդ գործը վարելու միասնական մոտեցում ունեն, թե յուրաքանչյուրն իր ձևով է որոշելու, ինչպես մատյաններ պահել, չպահել, ով վերահսկի, ով չվերահսկի։ Տեսեք, սանիտարական նորմը, որը սահմանվել է առողջապահության նախարարի հրամանով, դա հավասարապես կիրառման ենթակա է բոլոր տեսակի տնտեսվարող սուբյեկտների կողմից, սակայն տնտեսվարող սուբյեկտը ինչպես ներքին կազմակերպման ինչպիսի նոր մեխանիզմներ կմշակի, դա արդեն ներքին կարգավորման հարց է, այսինքն կախված գործունեության տեսակից տնտեսվարողը ինքը պետք է մշակի եւ ներդրի այն կազմակերպչական մոտեցումը, որը կբերի ցանկալի արդյունքի վերահսկման առումով։ Իսկ տեսչական մարմինը վերահսկողությունը իրականացում տնտեսվարող սուբյեկտի նկատմամբ։ Այսինքն ինչ որ